Արտաշատի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Բերքանուշ գյուղի մի բնակիչ այգում կանեփե աճեցնում։ Նրանք ստուգման նպատակով այցելել են նշված հասցե, որտեղ տեսանելի վայրում նկատել են կանեփանման բույսեր։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում այգում կատարված խուզարկությամբ հայտնաբերվել են 437 կանեփի բույսեր։ Հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։